Եվ վերջին point-ը։ Պատերազմի ժամանակ ես ինքս պիտի Շվեդի արտգոս նախարար եւ այդվախ ապոզիցիայի ելույթ ունենամ։ Ես իմ աշխատանքի տեղից դուրս եմ գալիս այդ դեպի բան խորտարանի շենքը 3000 հատ հայ հավաքվի։ Ես կյանքիս մեջ 3000 հատ հայ չեմ տեսել, արմեն չի 800 հատ հայ եմ տեսել։ Ասած այն որտեղից է մեկ։ Որտեղից է մեկ։ Եվ այդվախ COVID-ի ժամանակ է գլխապետ շտաբի բանը, շվեդացի միլիցեքը, իմ նման շվեդացի պատրսեցի, թուրքա։ Գարիսա առաջ, ասում է, ուզում եմ դու իմանաս, որ ես ընդունել եմ ես կարելի են հավաքել, որտեղ COVID-ի ժամանակը, ես թուրք եմ ու ես ցեղասպանությունը ընդունում եմ։ Միաս հայ պատմությունը ինչ էլ ամիջև էս, հայերն էլ հուրասիրել են իրան խորովացի, մի շապատ հետո իմա լավ կապել են։ Բայց ով ինքին հավաքի էս 3000 հայեր, համայնքը չէ։ Մի քանի ջան ջիգալով հայ, հայրեն ասել, մի օքի ռեստորանի տեր, մի օքի շիշայի տեր, մի օքի չեմ ուսուցիչ, ոչ ոք համայնքի հետ կապ չունի։ Մտել եմ Facebook, հավաքել եմ, 3000 հայ հավաքվել է։ Ինչով, որտեղ այսօրվա ուժը չի միատ համայնք, միատ սալոնում նստենք սուրճ խմենք, ու չեմ ընկնարգեք ինչ պատավ 50 տարի առաջ, հումուս նահավով, դոլմայ ապատիշտ է կամ սարմանը։ Չէ, այս է ուժը։ Եվ որ մենք թողնում ենք կանայքը խառնվի և նոր սերունդից սովորենք և տակ վտարիկավոր են խորուրդ տան, այդ վաղթ այդ ուժը մետեր հասնում է։ Սերս կասեմ ես պատերազմ է, ցավոք սիրտի, նոր սերունդը համախմբվել է և ես առաջի անգամ հույս ունեմ Շվեդիան մի հատ համայնք ունենա, որ նոր սերունդը ծեղծե։ Հիմա ես գիտեմ Մարիա Հակոբյանի Իգորцоվա, Ինիսա Ռումինյանը ստեղա, այդ սերունդը մարեմ, ես չեմ արել։ Ես մելային քայլերով եմ գնացել, որտեղ ես ուզացել եմ միշտ դե աշխարհը փոխեմ, ու չեմ ամ վիզուալիս, գիտեք էլի, politician ոնց են, բայց այս բանը grassroots-ը ասում են, իրանք են փոփոխություն արել։ Եթե տանով շահական